Կրակոցներ Ծիրանի ռեստորանային համալիրում ինչ վեճ է տեղի ունեցել։ Հայաստանի քնչական կոմիտեի Կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում հունվարի 23-ին Կոտայքի մարզում գործող Ծիրանի ռեստորանային համալիրում տեղի ունեցած վիճաբանություն կրակոցների փաստով։ Ինչպես հայտնում է Շամշյան Քոմնը, այդ օրը ժամը 23:40-ին նշված ռեստորանային համալիրից ահազանգ է ստացվել ոստիկանության Կոտայքի բաժին և խնդրել են, որպեսզի ոստիկանները շտապ մոտենան ռեստորանային համալիր, որտեղ վիճաբանություն է տեղի ունեցել և հնչել են կրակոցներ։ Ժամանել են ոստիկանության Կոտայքի մարզային վարչության պետ Արթուր Զոհրաբյանը, ոստիկանության Կոտայքի բաժնի պետ Վարդան Խաչատուրյանը, Կոտայքի քնչական բաժնի պետ Գառնիկ Մաթևոսյանը։ Տեղում ռեստորանային համալիրի աշխատակիցները ոստիկաններին և քննիչներին հայտնել են, որ Բաքու մի խումբ անձինք վիճաբանել են անվտանգության աշխատակիցների հետ, որի ընթացքում էլ հնչել են կրակոցներ։ Ըստ նախնական տեղեկությունների, կրակոցների արդյունքում բարեբախտաբար տուժածներ չկան։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական համատեղ գործողություններ վիճաբանությանը մասնակցած անձանց ինքնությունները պարզելու նրանց և հրազենները հայտնաբերելու ուղղությամբ։ Հրատապ Օնիկ Գասպարյանը վերջապես խոսեց, ահա թե ովքեր են եղել պատերազմի պարտության պատվիրատուները։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ԳՇ նախկին պետ Օնիկ Գասպարյանը հարցաքննվել է հակակոռուպցիոն կոմիտեում քննվող Մովսես Հակոբյանի հայտարարությունների հիման վրա հարուցված քրեական գործի շրջանակներում։ Փաստինֆոյի հարցինի պատասխանը Օնիկ Գասպարյանի փաստաբան Մարտիկ Մարտիրոսյանը չի հերքել տեղեկությունը, բայց նաև զերծ է մնացել պաշտոնապես հաստատելուց։ Հակակոռուպցիոն կոմիտեն ևս չի հերքել հրաժարվելով որևէ մեկնաբանությունից։ Հիշեցնենք, որ Արցախյան երրորդ պատերազմի ավարտից հետո նոյեմբերի 19-ին հրավիրված Մամուլի ասուլիսի ընթացքում Մովսես Հակոբյան նախմկահարույց հայտարարություններ էր արել, նշելով, որ պատերազմի երրորդ օրը վարչապետը կանգնեցրել է բանակի համալրումը և հանձնարարել առաջնագիծ ուղարկել կամավորականներին։ Նա ընդգծել էր, որ իր խոսքերը որևէ մեկը հերքել չի կարող, քանի որ կան ձայնագրություններ։ Ասուլիսում հնչեցված հայտարարությունների արդիվ ՀԿՑ-ում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Այն է պաշտոնեական լիազորությունների չարաշահումը նույն քրեական գործի շրջանակներում քննության առարկային իշխանությունների կողմից առերևույթ պետական դավաճանության, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության խախտման մասին հաղորդումները, որի շրջանակներում հարցաքննվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ներկայիս ԳՇ-պետ Արտակ Դավթյանը, նախկին նախարար Դավիթ Տոնոյանը և այլ զինվորականներ։ Նյութի աղբյուր For Armenia.ru։ Երկու խոսք. Ափսոս ժամանակս, իհարկե, տարիք ու կյանքի երկար ճանապարհ անցած մարդուն վայել չի իջնել ինչ-որ մի տհաս գոյացության մակարդակի և թանկ ժամանակը տրամադրել նրա արածին գնահատական տալու։ Խոսելու, անելու և քննարկելու շատ ավելի կարևոր հարցեր կան, քան Թյուրի մածաբար և ճակատագրի համահաճույքով ազգային ժողովում հայտնված ազգադավ մի տղուկի արարքը։ Հը պատիվ ունեմ ինձ ձայն տվողներ, գոհեք ձեր պատգամավորից, որը միանալով թուրքերին ու ազերիներին ԵԽԽՎ-ում դեմ է քվյարկում Հայաստանում ժողովրդավարության մակարդակը դրական գնահատող հայանպաստ բանաձևին, ու հետո էլ հոխորտում, թե պատրաստ է 100 անգամ էլ այսպես քվյարկել, քանի որ Հայաստանում ժողովրդավարություն չկա։ Հիմա հարց տղուկի մտածելակերպով այդ պատգամավորին. Այ տղա, ախր խոսելուց առաջ մի քիչ մտածիր էլի, ինքդ քեզ հարցրու այդ ինչպես, ինչ արժանիքներիդ համար և ինչի շնորհիվ դու հայտնվեցիր ազգային ժողովում, եթե Հայաստանում ժողովրդավարություն չկա, եթե Հայաստանում բռնապետություն լիներ, ինչպես դու և մյուս պատիվ չունեցողներն ու հայասպաններն են պնդում, հիմա դուք կլինեիք այնտեղ, որտեղից երկինքը վանդակավոր է երևում։ Տղա ջան, դու երևի մոռացել ես, որ քո առաջնային պարտականությունը պետությանդ շահերը պաշտպանելն է, ոչ թե ինչ-որ մեկի նկատմամբ քո հակագրանքը արտահայտելը և նեղ կուսակցական շահերով առաջնորդվելը։ Եթե այս պարզ սկզբունքը չես հասկացել, ինչա աչք է ծակում, ապա քո տեղը ԱԺ-ում չէ։ Լավ կլինի ինքնահոժար մանդատդ վայր դնես ու հեռանաս քաղաքական ասպարեզից, որպեսզի ապագայում սև բից լաքա չլինես երեխաներիդ կենսագրությունում։ Եվ վերջում էլ մի հարց էլ Մամիջանյան ընտրողներին, դուք գոհեք ձեր արածից։ Մի անգամ էլ կրկնեմ նախորդ փոքրիկ գրառումը, սպետական շահերը կուսակցական նեղ շահին ստորադասողը, որ շարքից էլ լինի ԿՊՀ-ը դեթե ՀՀԿ մի անվանում ունի, տականք։ Գրառումը կատարել էր Ալեքսանդր Սայադյանը իր Facebook-յան էջում։
Սերժ Սարգսյանը դեմ է հայ ռազմագերիներին եւ Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերվող ԵԽԽՎ-ի հայանպաստ բանաձևին։ Երեք շատերը խոսեցին անձնապես Հայկ Մամիջանյանի դեմ քվեարկելու մասին, մոռանալով, որ Մամիջանյանն արժախմբակցության եւ քաղաքական թիմի ներկայացուցիչ է ու չէր կարող նման քվեարկություն անել առանց քաղաքական թիմի հետ համաձայնության։ Արձանագրենք, որ ԵԽԽՎ-ի ընդունած բանաձևին, որում անդրադարձ կա թե մեր ռազմագերիներին, թե Ղարաբաղյան հակամարտությանն ու թե Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումներին, համապատասխանաբար դեմ են քվեարկել նաև Արթուր Վանեցյանը, Տարոն Մարգարյանը, Աննա Մկրտչյանը, Հայկ Մամիջանյանը, Թագուհի Թովմասյանն ու Տիգրան Աբրահամյանը։ Բանաձևին ըստ էության դեմ է արտահայտվել նաև Սերժ Սարգսյանը, ում ղեկավարած քաղաքական ուժն էլ հենց ներկայացնում է Մամիջանյանը։ Համենայն դեպս այդ պահին այդպես են վկայում հայտարարք քվեարկությանը, հետևած Սարգսյանի լռությունն ու Մամիջանյանի հաստատումը, թե ինքը ճիշտ է արել, որ դեմ է քվեարկել։ Գրառումը կատարել էր Մովսես Հարությունյանը իր Facebook-յան էջում։ Երեկվանից հունվարի 28-ից մինչ այս պահը Հայաստանի շահը իր շահից վեհ գնահատող քաղաքացիները այս լպրծուն երևույթին բառից բուն իմաստով ամենավերջին խոսքերն ու հայհոյանքները ուղեցին։ Անկեղծ ասած, լուր հետևում էի ու կարծում, որ այսօր առավոտյան մամուլից կտեղեկանան, որ Մամիջանը մի փոքր ինքնասիրություն եւ արժանապատվություն ունենալու արդյունքում ինքնասպան է եղել։ Բայց արդեն 24 ժամից ավել է անցել ու ոչ միայն նա ինքնասպան չի եղել, այլ նաեւ իր թրքած ինտիմակիցներից ոմանք փորձում են արդարացնել այդ վիժվածքի գործողությունը։ Իհարկե, Մամիջանը չէր կարող ԵԽԽՎ-ում հայանպաստ որոշմանը դեմ քվեարկել միայն իր ցանկությամբ, նա ունի թիմ եւ ղեկավար։ Ուստի նման որոշում է կայացրել և քվեարկել իր թրքածին պատիվ ունեցող պարագլուխների հետ միասին։ Ես ափսոսում եմ, որ նման թրքածինները ապրում են Հայաստանում, խմում հայկական ջուրն ու համտեսում հայկական հացը։ Կարո Փայլանը Թուրքիայում ապրելով, թուրքական պարլամենտում տարիներով ոչինչից չվախենալով միշտ հայանպաստ որոշումներին կողմ է քվեարկել։ Եվ Թուրքիայում ապրելով ավելի արժանապատիվ հայ մնաց, քան նման երևույթները, որոնք Հայաստանի հացը ուտելով ոգով թուրք մնացին։ Սիրելի հայրենակիցներ, ցավը նաև նրանում է, որ այս տեսակ վիժվածքները Երևանի փողոցներում գլուխները բարձր քայլում են ու ոչ մեկ դրսում չի թքում երեսներին, բայց Facebook-ում թքում է։ Այսուհետ համառություն ունեցեք, ու այս վիժվածքներին, եթե դրսում կհանդիպեք, ստորացրեք մինչև դատախազի ժամկետը լրանա և նա փոխարինվի մի հեղափոխական սկզբունքներով անձնավորության հետ, որից հետո հույս ունենանք, որ նման թրքածիններն այլևս ազատության կարոտ կմնան։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Գրառումը կատարել էր Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում։